Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։ Ոչինչ չեմ ունեցել, տունս վաճառել եմ, մամայիս հետ գնացել եմ, ընդամենը երկու վիզայի գումար եմ հայթայթել։ Իմ աղբորը մեքենա առնեմ, հաշվել եմ դա կապեկ 2600 եվրո, դրել եմ իր օջախի մեջ սեղանին, փոխած օրենքներով փախստականների հանդեպ, մենք փախստական ենք եղել, իմ վիտնաժի ծերստվան ձեռիցս վերցրել են, աղբերս ինձ դուրս է հրավիրել տնից մամայի հետ։ Ինքը կարամյանի տժելի, գորգրա հարցակվի վրետ, պահանջներ ներկայացնի, անկառավարելի է, ինքը չի կողմ նորոշում, ինքը չի հասկանում ինչ անի։ Ես մայրս փողերս դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։